Իսկին Գրիգորյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզում է, սյունեցիները մեղմ ասած նրան լավ չեն ընդունել, հայհոյանքներ, տարաբնույթ արտահայտություններ, վիրավորանքներ։ Ձեզ համար սպասելի էր, որ նման վերաբերմունքի կարճանանա Փաշինյանը Սյունիքում։ Լավ ճանաչելով սյունեցիների հոգեբանությունը, պիտի նորից ճշտեմ, որ հպարտ ժողովուրդ են սյունեցիները։ Եվ այո, այս պարտությունից հետո, երբ որ նաև սահմաններ շատ մոտեցան Սյունիքին, բնական էր, որ այդպիսի ընդունելության պիտի արժանանար երկրի ղեկավարը, որի ղեկավարած տարիներին մենք ունեցանք այս ցավալի ողբերգությունը։ Սա միայն բարդ չի ողբերգություն, գլուխը բարձր, գլուխը ցածր։ Ես ասել եմ և նորից կրկնում եմ, որ մենք այս իրադարձությունների տակից տասնամյակներ շարունակ դուրս չենք գալու։ Սա հայտարարական պարտություն է, որի մեկնարկի ժամանակը ես չէի որ պիտի նշեմ, այլ փաստահավաք խումբը, որի մասին այդքան խոսում ենք, որ պիտի ստեղծվի և պարզի ի վերջո այդ խումբը, թե ինչու տեղի ունեցավ այս ողբերգությունը, ի վերջո ովքեր են մեղավոր, և բոլոր մեղավորները պետք է պատասխան տան։ Այստեղ ոչ թե մեղավոր գտնելու կամ խնդիրը մեղմելու չէ, ասում ենք, երբ որ մեղավորը կգտնվի, մի քիչ կհովանան, չէ, հովանանու խնդիրը չի, ուղղակի հետագայում նման ողբերգություններից խուսափելու համար դա պիտի արվի։ Այսինքն մենք խնդիրը հստակ պետք է հասկանանք, որն է։ Իսկ սյունեցիները, ինչպես պատմությունն է ցույց տալիս, մշտապես պայքարի, հայրենիքի անկախության համար պայքարի կիզակետում են, և նաև գուցե ժամանակները պատմությունը մեր գեների մեջ դրել է այդ պայքարի ոգին, տեսեք անընդհատ Ալիևը հոխորտում է Զանգեզուր, Զանգեզուր։ Մերոնք իհարկե արտգործ նախարարությունը փորձեց ինչ-որ իբր թե կոշտ դիրքորոշում ներկայացնելու, բայց դա քիչ է, որովհետև Ալիևի ատամը արդեն կտրել է մի անգամ, և մենք պիտի թույլ չտանք, որ հաջորդ թիրախը դառնա Զանգեզուրը, որովհետև դա կլինի Հայաստանի Հանրապետության պետականության ավարտը, որի համար ամեն ինչ անում է Ադրբեջանը և Թուրքիան, այս որ միջանցք են ուզում անդրադառնալ, ոչ թե ճանապարհի խնդիր են արդեն իրենք քննարկում, այլ միջանցքի խնդիր։ Եվ հետևաբար ոչ միայն սյունեցիները, այլև Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հիմա պետք է մեջք-մեջքի տան իրար, իրար ձեռք բռնեն և փորձենք դուրս գալ այս իրավիճակից։ Անընդհատ վիրավորելով վարչապետին կամ մյուսին, մենք որևէ հաջողության չենք հասնելու։ Պատմությունը նաև, ես պատմությանը հղում արեց, պատմությունը նաև ցույց է տվել, որ երբ որ մենք պառակտվել ենք, մենք կորուստներ ենք ունեցել ավելի մեծ։ Հետևաբար հիմա պիտի առավել քան միասնական լինենք, մերժենք բոլոր նրանց, ովքեր պատճառ դարձան այս պատերազմին և պարտությանը և 3000-ից ավելի զոհերին, և առաջ շարժվենք։ Մենք ցեղասպանություն տեսած ժողովուրդ ենք, մենք իրավունք չունենք պարտության հոգեբանությունը մեր մեջ արմատավորել։ Մենք պիտի ոտքի կանգնենք, պիտի շտկենք մեր մեջքը և պիտի առաջ գնանք հանուն մեր ապագա սերունդների։ Դա մեզանից դա պահանջում են նաև զոհված բոլոր ժամանակների ֆիդայինները, ազատամարտիկները, միլիոնուկես հայերը, որոնց հիշատակի օրը շուտով կլինի։ Ձեզ համար հասկանալի է, ինչու է վարչապետը գիշերով ու երեկոյան ժամերի համենայն դեպս գաղտագողի բոլորից թաքուն այցելել Սյունիքի մարզ, և ի դեպ, եթե մյուս մարզեր այցելում է ոչ աշխատանքային օրերին, շաբաթ կամ կիրակի, այժմ շաբաթվա մեջ տեղում է, հա, նա Սյունիք այցելել, այս հապճեպությունն ու գաղտնիության պայմանները ձեզ ինչ են հուշում։ Նախ պիտի ասեմ, երբ որ իմացա, որ վարչապետը անցել է Տաթևի շրջանցիկ ճանապարհով, դա սխալներից մեկն էր, որ արել է Նիկոլ Փաշինյանը, տեսեք հենց այդ ճանապարհի որոշակի հատվածներ Ադրբեջանին հանձնելու օրը մեր ֆրակցիան
հենց այդ նույն ճանապարհով է հետ վերադարձել Երևան։ Այսինքն այն բոլոր դժվարությունները, որոնք ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, պիտի առաջինը գրի երկրի ղեկավարը։ Չէ՞։ Մենք բոլորս գնում ենք ապան որ ճանապարհով։ Սովորական ճանապարհով, ոչ թե շրջանցիկով։ Հետևաբար ինքը պիտի դրանով գնար։ Գուցե մեսիջ է փոխանցում արդեն ադրբեջանական կողմին կամ երկուստեք ինչ-որ խոսակցություն կա, որը մեզ հայտնի չէ։ Չգիտեմ, դե ինչ-որ հայտնի չի, չեմ ուզում դրա մասին խոսել, բայց այն ամենայնիվ մեր քաղաքացիները երբ որ այդ ճանապարհով են երթևեկում, վտանգելով իրենց անվտանգությունը, իրենց կյանքը, ես կարծում եմ, որ երկրի ղեկավարը նույնպես ժեստ դիաներ եւ հենց այդ ճանապարհով գնար։ Դրա համար առանձնապես մեծ քաջություն պետք չի։ Ուղղակի պետք է ժողովրդի անցած ճանապարհով եւ անցնելիք ճանապարհով անցնել։ Սրա մեջ խորը փիլիսոփայություն կա։ Երկրորդը, երեք առավոտից ինձ գրում են նաեւ ոստիկանության ղեկավար որոշ մարմիններ, որ ազատվել են աշխատանքից անհասկանալի պատճառով, իմ հանկարծակի նշանակումներ է արվել։ Սա էլ ես կապում եմ դարձյալ քաղաքականության հետ, դիտվում է դրանք բոլորը քաղաքական դրդապատճառներ ունեն, միանգամից ազատել ու հաջորդ օրը մեկնել Սյունիք։ Ինչից է վախենում իշխանությունը։ Ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներից Սյունիքի։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը դարձյալ պիտի տա իշխանությունը։ Գաղտագողի գնալը, ես ավելի շատ եկեք մտածեմ, որ ինքը գոնե այդպես է արել, որ հարևան երկրից չի մնա։ Ուրիշ բան չեմ ուզում մտածել։ Մինչ Փաշինյանը այցելում է Սյունիքի մարս, արդեն այնտեղ էր Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, նա Սյունիքի այցելել ԱՄՆ դեսպանի հետ, եւ այս ամենի համախումբը ինչ որ բաներ մտածելու, ենթադրելու տեղիք կարող են տալ, հատկապես երբ մենք էլ խոսում ենք միջանցքի կամ ճանապարհի մասին։ Դուք նույնպես տեսնում եք մութ կետեր, խութեր այստեղ։ Որ անորոշությունները շատ են Սյունիքում, դա փաստ է։ Եվ պիտի ասեմ, որ քաղաքացիների ընդվզումը նաև հենց այդ անորոշությունների դեմ է։ Պիտի իմանա, չէ՞, քաղաքացին վերջապես, եթե հիշում եք պլենարի վերջին հարց ու պատասխանին, ես վարչապետին հենց այդ հարցն եմ տվել, որտեղով է անցնելու այդ ճանապարհը, որտեղ տարբեր խոսակցություններ կան։ Մի մասն ասում է, որ այդ ճանապարհն անցնելու է օրինակ Սիսիանի անգեղակոթով, որը կլինի կոպից խալ, այդտեղ արդեն Սյունիքը կկիսվի երկու մասի, և ռազմավարական շատ կոպիտ սխալ կնի, եթե այդտեղով իմ փորձեն ճանապարհ անցկացնել։ Մի մասը ասում է, որ մեղրիով կարող է անցնել, մի մասը ասում է, որ ուրիշ ճանապարհով։ Տեսեք, այդ լիքը անորոշություններ են, և այդ շրջանի մարդիկ վերջապես իրավունք ունեն իմանալու, թե ինչ է լինելու միամից հետո այդ հատվածում, գնալու է ճանապարհ տեղով թե չէ։ Եվ շատ կարևոր երկրորդ հարցը, որ ես էլի պլենարի ժամանակ բարձրացրեց։ Այո, մենք պիտի ճանապարհներ ունենանք, բայց ճանապարհներ, ոչ թե միջանցքներ։ Եվ հենց ճանապարհների բացակայությունն է, որ մենք նաև տնտեսական բլոկադայի մեջ ենք հայտնվել, և մեր տնտեսությունը չի կարողացել զարգանալ, և մեր բանակը մենք չենք կարողացել ժամանակին այն սխալները, որոնք արել են բոլոր իշխանությունները, իրենք պատասխան կտան դրա համար, բայց այդտեղ նաև տնտեսական խնդիրներն են եղել։ Պետք է ճանապարհներ ունենանք, բայց պետք է հստակ ռազմավարություն ունենանք և հասկանանք, թե ճանապարհները ինչ են տալու մեզ։ Առաջինը մենք մեր շահը, երկրի պետության շահը պիտի ցոք տալու են։ Մեզ հասկանալի է, թե ճանապարհը նա ինչու է ուզում Նախիջևանի հետ, բայց այո, մեզ ինչ է տալու։ Եթե մեզ ոչինչ չի տալու, տալու է միայն կապ Ադրբեջանի եւ Նախիջևանի, որը մեզ պետք չէ ճանապարհը։ Մենք պիտի մեր երկրի տնտեսական շահերից ելնելով քննարկենք, ոչ թե միանգամից մեկ էլ տեսնենք մի թուղթ են ստորագրել եւ տվել են ճանապարհը, պետք է լինեն քննարկումներ եւ մենք մեր խոսքը ասենք, հայտնենք։ Տեսեք, իրենք գուցե շատերը չգիտեն, որ օրինակ անգեղակոթով ասնի ինչ խնդիր կարող են, բայց գոնե Սյունիքում ապրող պատգամավորն է եւ Սյունեցին գիտի, չէ՞, դրա վտանգները։ Որովհետեւ ես ամեն դեպքում շատ լավ հիշողություն ունեմ։ Գուցե որոշ պատգամավորներից տարիքով 70-ականների կեսին են ծնվել։ Ես շատ լավ տեսել եմ մեր հարաբերությունները ադրբեջանցիների հետ։ Ես շատ լավ տեսել եմ այն անցումը, երբ որ սրվեց մեր հարաբերությունը ադրբեջանցիների հետ, ինչ էր տեղի ունեցան։ Երբ որ մեզ տանը սովորեցնում էին ուղղակի փոքրիկ երեխաներ, մենք ինչպես անենք, որ գոյատևենք եւ ապրենք, որ մեր կյանքը մենք կարողանանք պահել, պաշտպանել եւ օգնենք մեր ծնողներին արագ լիցքավորելով, ասենք, ինքնաձիգը։ Մենք այդ ճանապարհներով անցել ենք, և ես չեմ ուզի, որ
հաջորդ սերունդներն էլ այդ ճանապարհով անցնեն։ Երբ որ մեզ սա շատ պրիմիտիվ քայլեր են սովորացնում, ջուր պահել եռացած, որ հանկարծ ինչ-որ քայլ լինի, մենք կարողանանք ինքնապաշտպանվել։ Ես այդ ամեն ինչի միջով անցել եմ։ Ես շատ լավ հիշում եմ, թե առևանգման դեպքեր ոնց եղան այդ Չուռնուխի ճանապարհին։ Եվ մենք պիտի ամեն ինչ անենք հստակ ռազմավարությամբ, որ նախկին սխալները չկրկնենք և նոր զոհեր չունենանք, նոր առևանգման դեպքեր չունենանք, որտեղ մենք տեսանք Էրիկի դեպքը, չէ՞, գերեվարված զինծառայողին սպանել է Ադրբեջանը։ Իսկ հիմա այստեղ խոսում են Երևանում տակ ապահով նստած, խոսում են բարիդրացիական ինչ-որ հարաբերությունների մասին։ Եվ այդ պուրակը ադրբեջանցին, ադրբեջանցու հոգեբանությունը չի փոխվել։ Ադրբեջանցին շարունակում է կռվել մանեկինի հետ, որի վրա հայկական դրոշ կա։ Հասկանում եք, մենք որտեղ ենք։ Մենք չէ իրենք։ Եվ տասնամյակներ շարունակ ատելություն է սերմանվել մի ամբողջ սերնդի մեջ։ Ադրբեջանցին մենք տեսանք, թե ինչպես վարվեց քաղաքացական անձի հետ, տարեցի հետ, որին գերեվարել էին։ Հիմա մարդ լինելուն մոտիկ են, թե չէ։ Մենք չենք կարող անընդհատ կառուցողական լինել։ Մենք կառուցողական ենք, մենք քաղաքագիրտ ենք, բայց կարող ենք կառուցողական եւ քաղաքագիրտ լինել միայն, եթե դիմացդ քաղաքագիրտ պետություն է կանգնած։ Երբ որ Ադրբեջանը, երբ որ Զանգեզուրն ասում է, Երևանն իրենցն է, մենք ոնց կարող ենք իրենց հետ հիմա ինչ-որ հարաբերություններ ունենալ։ Պետք է մաքրվեն իրենք դեռ։ Իր այդ արյունը ատելության մեջ, որ ծտներ ծծվել է իրենց արյան մեջ, պետք է մաքրվի։ Դուք էլ նշեցիք, որ ոստիկաններ են աշխատանքից ազատվել, այժմ արդեն տարածվում է այսպիսի մի ինֆորմացիա, որ հավաքների կազմակերպիչը Մեղրի հանրապետական քաղաքապետն է։ Ինչ եք կարծում, սյունեցիները այնքան մտածողություն, դատելու կարողություն չունեն, որ հարցը պետք է քաղաքականացվի, որ նրանք փողոց դուրս գան։ Ես ասացի, որ արդեն մեր գեների մեջ է պայքարը, մեր ինքնորոշման, մեր պետության, նաև Երևանում բնակվողների համար մեր գեների մեջ է, և մեզ պետք չի ոչ հանրապետական տեղական ինքնակառավարման մարմին ներկայացուցիչ, ոչ իմ քայլական վարչապետ, ոչ որևէ այլ կուսակցական ինչ-որ մարսպետ, որ մենք կարողանանք մեր դիրքորոշումը հստակ արտահայտենք։ Սյունեցին նաև այն տեսակն է, ում ձեռքերն ու ոտքերը եթե կապես, միևնույն է ինքը խոսելու է ճշմարտության մասին։ Սյունեցին այն տեսակն է, որ փշրելու է այդ շղթաները և պայքարելու է բոլոր հայերի համար, որտեղ էլ նրանք լինեն։